Բարև ձեզ։ Ամեկպլյուսի եթերում հարցեր սպահանջի հերթական թողարկումն է։ Նախաձեռնության հանրային լրագրության ակումբի և աջակցությամբ բացասարակության ինստիտուտներ հիմնադրամի Հայաստան կազմակերպության։ Իմ զրուցակիցը այսօր Հայկ Մարտիրոսյանն է, Transparency International հակակոռուպցիոն կենտրոնի իրավական հարցերով փորձագետ։ Խոսելու ենք դատական համակարգի բարեփոխումների մասին։ Կան դրանք, չկան դրանք։ Բարև ձեզ, պարոն Մարտիրոսյան, շնորհակալ եմ հրավերը ընդունելու համար։ Ուզում եմ հարցազրույցը սկսել երեք կառավարության նիստում ընդունված որոշումից, համաձայն որի պետք է բարձրացվեն սահմանադրական դատարանի և վճռաբեկ դատարանի դատավորների աշխատավարձերը։ Հանրապետության վարչապետը, խոսելով այս որոշման մասին, այս նախաձեռնության մասին, նշում է, որ դա կնպաստի արդարադատության կայացմանը և կունենա այսպես շղթայական շատ մեծ գործընթացներ առաջ կբերի։ Դուք ընդհանրապես ինչպես եք վերաբերում, հնարավոր է արդյոք աշխատավարձերի բարձրացումով համակարգում փոփոխության հասնել։ Շնորհակալություն, ասեմ, որ աշխատավարձերը իհարկե նյութական ապահովությունը նաև դատական համակարգի համար կարևորագույն բաղադրիչ է, բայց շեշտադրում կատարել այն հանգամանքի վրա, որ աշխատավարձ բարձրացնելով կլուծվեն դատական համակարգում առկա խնդիրները այսօր Հայաստանում, բնականաբար սա իրականության հետ որևէ աղերս չունի։ Ասեմ ինչու, որովհետև նախ դատական համակարգի աշխատավարձերը այսօր Հայաստանի պարագայում բավականին բարձր են, ի նկատի ունեմ մյուս աշխատավարձերի հետ համեմատությամբ։ Ներողություն, ես նշեմ չափը, հա, ինչ որ առաջարկվում է։ Վճռաբեկ դատարանի դատավորների համար առաջարկվում է սահմանել հավելում պաշտոնյայի դրույքաչափի 50%-ի չափով, սահմանադրական դատարանի բոլոր դատավորների համար 80%-ի չափով։ Այսինքն շատ նկատելի է, ինչքան էլ որ դուք ասում եք բարձր է, նման այսպես փոփոխությունը նկատելի ինչ որ բան է փոխելու գուցե։ Այո, նկատելի բան, բայց ես ինքս նկատի ունեմ, նորից կրկնեմ, աշխատավարձի բարձրացումը միայն դիտարկել, որ արդարադատության հետ կապված այս էական բան է փոխվելու աշխատավարձերով, դա պետք է համադրվի ընդհանրապես մյուս գործոնների հետ եւ եկեք նայենք ինչ է տեղ ունեցել վերջին տարիներին, այդ թվում նաև աշխատավարձերի բարձրացումից հետո, դրանք ինչ-որ իրավիճակ փոխել են թե ոչ, որովհետև ոչ միայն դատական համակարգում, այլ նաև իրավապահ համակարգում աշխատավարձերը լրավճարների, պարգևավճարների տեսքով վերջին տարիներին անդադար տրվել են։ Հիմա պետք է ուսումնասիրել, ի վերջո դրանք ազդել են գործընթացների վրա, արդարադատության որակի բարելավման վրա, իրավական համակարգի կատարելագործման վրա, ի վերջո վերջնարդյունքում մարդու իրավունքների պաշտպանվածության աստիճանի բարելավման վրա, թե ոչ։ Եթե մենք այս հարցերը չպարզաբանենք, բնականաբար անընդհատ կարող ենք աշխատավարձ բարձրացնել, բայց հիմա պետք է ուսումնասիրենք, լավ, այդ աշխատավարձերի չբարձրացումը ինչով է խոչընդոտել։ Ես դեմ չեմ, որ աշխատավարձերը բարձրանա իհարկե, բայց դա պետք է նկատի ունենալ, որ պետք է համաչափորեն համապատասխանի նաև երկրում մյուս աշխատավարձերի, սոցիալական ապահովման մյուս միջոցների համարժեքությանը։ Իսկ մենք չենք կներեք, չենք կարող անդադար շեշտադրումը կատարել իրավապահ համակարգի աշխատավարձերի բարձրացման վրա և ասել, որ դրանով ամբողջ երկրի խնդիրները կլուծվեն, այդ թվում նաև արդարադատության բնագավառը։ Գիտեք, ես ուզում եմ ուղղակի մեջ բերել, որ վարչապետն ասում էր, որ դա արվում է ոչ թե հանուն դատավորների, այլ հանուն այն քաղաքացիների, ովքեր առնչվում են դատարանների հետ։ Ուզում են ունենալ այնպիսի դատական համակարգ, որը նայում է ոչ թե մարդկանց ձեռքին, այլ մարդկանց աչքերին։ Շատ լավ, ես նորից ասեմ, հիմա եկեք վերլուծենք վերջին տարիներին դատական համակարգում եւ իրավապահ համակարգում ինչ է տեղի ունեցել։ Ինչով է դա նպաստել այ մարդու կյանքի որակի բարելավման վրա, իրավունքների ապահովության, երաշխիքների ապահովման տեսանկյունից, որովհետեւ դատա իրավական բարեփոխումները, ինչքան էլ մենք փորձենք բարերով ասել, վերացական կատեգորիա չեն, դրանք ունեն չափից ցուցանիշներ, հա։ Այսինքն որոնք են այդ չափիչ ցուցանիշները։ Առաջին, նորից կրկնեմ, մարդու իրավունքների, երաշխիքների բարելավումը, արդարադատության հասանելիությունը։ Երկրորդը, օրինակ, որքանով է դատական համակարգի բարեփոխումները նպաստել դատական համակարգի նկատմամբ քաղաքացու վստահությամբ, օրինակ, բիզնես միջավայրի բարելավում եւ այլն եւ այլն։ Այս վստահության այլ տարբերակ չկա, եթե աշխատավարձերը դատավորների բարձր են, նրանք չեն ակնկալում քաղաքացու ձեռքից ինչ-որ գումար ստանալու,
դատում են արդար, հետևաբար վստահությունը բարձրանում է։ Չի կարող սա վերել վստահության բարձրացման։ Չեմ բացառում, բայց դա վճռական գործոն չէ, ես դրանում, այսպես ասեմ, համոզված եմ, որ դա վճռական գործոն չէ, որովհետև աշխատավարձը որքան էլ բարձր լինի, եթե մնացած գործոններով ըստ էության վերջին արդյունքում դա չի նպաստում արդարադատության որակի բարելավմանը, ուրեմն հարց է առաջանում, ինչու համար է աշխատավարձը բարձրացել։ Ասեք վճռական գործոնները, պարոն Մարտիրոս։ Տեսեք, վճռական գործոնը պատճառաբանում ինչով, հա, դատական համակարգի ծանրաբեռնվածության մասին խոսենք մենք։ Գրավչություն, այ տեսեք, անընդհատ խոսում է լավ մասնագետների ներթափանցում, չէ՞, դատական համակարգ, իրավապահ համակարգ եւ բնականաբար աշխատավարձերի բարձր լինելով փորձում են նաեւ լավ մասնագետներ բերել իրավապահ համակարգ։ Բայց ծանրաբեռնվածությունը այնքան անմարդկային է այդ համակարգում, որ նույնիսկ բարձր աշխատավարձի պարագայում շատերը խուսափում են ուղարկի։ Եվ այս պարագայում ամբողջ խնդիրը այն է, թե ինչից է գալիս այդ ծանրաբեռնվածությունը։ Օրինակ, եթե վերցնենք, շատ է խոսվել վերջերս վիրավորանքի գործերի քրեականացմանը, հա, որով ըստ էության եւ իրավապահ համակարգում նախաքննական մարմինները եւ դատախազությունը եւ դատական համակարգը ավելի ծանրաբեռնվեցին։ Մենք այս խոչընդոտները պետք է փորձենք նաև վերացնել, որպիսի այդ ազդեցությունը աշխատավարձերի բարձրացման ունենա էական ազդեցություն։ Մենք փորձում ենք բուն խնդիրը թողնել, այսինքն եթե դատավորի մոտ կա, օրինակ, վերակնիչ վարչական դատարանում 300-ից ավել գործ կա դատավորի մոտ։ Հիմա ինչքան ուզում ենք մենք աշխատավարձերը բարձրացնենք, սա ծանրաբեռնվածության առումով դատավորների թվի ավելացումը չի նպաստում։ Տեսեք, ես մի ցուցանիշ եւս բերեմ, որպեսզի պարզ լինի։ Նախորդ 2021 թվականին 20 թվականի համեմատությամբ իրավախախտումների թիվը աճել է մոտավորապես 35%-ով։ Դատավորների թվի ավելացումը կարող է լուծել այդ խնդիրը։ Իհարկե ոչ։ Հիմա հարցը այն է, ի՞նչն է սրա պատճառը, բուն մեխը։ Մենք ունենք օրենսդրություն, որը ինքնին թույլ է տալիս իրավախախտումների թվի աճ։ Այսինքն ունենք այնպիսի օրենսդրություն, որի պարագայում միշտ կողմերը դժգոհ են մնում, ասենք, միմյանցից, կամ օրինակ վարչահարավական հարաբերություններում պետության կողմից կայացրած որոշումից, բնականաբար դրանով ծանրաբեռնելով դա նաև դատական համակարգ։ Օրինակ, քաղաքաշինության բնագավառում, եթե նորմերը հստակ չեն, այսինքն կան մշտական խոչընդոտներ, որպեսզի քաղաքացիները տնտեսվարող սուբյեկտները ըստ էության չունենան խնդիրներ պետության հետ, բնական է, որ հարցը տեղափոխվում է դատական համակարգ։ Դատական համակարգում շատ կարևորագույն խնդիր կա նաև այ արդարադատության հասանելիության տեսանկյունից։ Դատական նիստերը ընդհանրապես, երբ որ ասենք քաղաքացին դիմեց դատարան, ոչ միայն վերջնական որոշման կայացումը, տևում է 3, 4, 5 տարի ընթոփ։ Եվ վերջին տարիների ուսումնասիրությունները մոնիտորինգը ցույց է տալիս, որ այդ ժամկետները գնալով երկարում են։ Ողջամիտ քննության ժամկետները, ի վերջո այս բարեփոխումները դատա իրավական։ Պետք է միտված լինենք քաղաքացու իրավունքների պաշտպանվածության աստիճանի բարձրացմանը, բարձրացնենք աշխատավարձը, որովևէ մեկը դեմ չի դրան, բայց նորից եմ ասում, դա պետք է ի վերջո արդյունքը տա, թե չէ, արդյունքը դրսևորվի կոնկրետ ցուցանիշներով։ Լավ, ելքը ո՞րն է, եթե դուք ասում եք, որ մեր օրենսդրությունն է նպաստում, որպեսզի իրավախախտումների առիթով դիմեն դատարաններ, օրենսդրությունը պետք է փոխվել, ինչ պետք է անել, ելքը ո՞րն է։ Օրենսդրությունը պետք է հստակ բարեփոխվի, ոչ թե այսպես հատային լուծումներ տրվեն խնդիրներին, համակարգային խնդիրներ պետք է լուծվեն սրանով։ Օրինակ, բազմաթիվ տարիներ խոսվել է հենց նույն քաղաքաշինական կամ հարկային ոլորտում օրենսդրության անկատարությունների մասին, որոնցով դրանցից բխող վեճերը գնացել են վարչական դատարան։ Եվ որևէ լուծում չի տրվում այս խնդիրներին։ Այմենք հիմա ունենք կազմակերպությունը վերլուծություն է կատարել այս քաղաքաշինության ոլորտում օրենսդրության խնդիրների հետ կապված, ինչ կան, դրանք այնքան ակնհայտ են, որ դժվար էր դրանք չնկատել եւ արագ շատ հրատապ լուծումներ չտալ։ Օրինակ, հանրային ծառայությունների հասանելիության աստիճանը, ջրամատակարարում, գազամատակարարում, էներգամատակարարում եւ այլն։ Այնպիսի խնդիրներ կան, այնպիսի ցայտուն դրսևորում ունեն իրավական համակարգում, որ բավական է շատ կարճ ժամկետում դրանց լուծումները տալ օրենսդրորեն իրավական համակարգով եւ նաեւ որոշակի միջամտությամբ փաստացի լուծումներ, եւ այդ խնդիրները կկարգավորվեն։ Փորձել եք ինչ-որ կերպ, որպես հասարակական հատված, քաղաքացիական հատված, ինչ-որ կերպ ներկայացնել այդ փոփոխությունների իշխանություններին համապատասխան մարմիններին։ Մշտապես ներկայացվել են։
մշտապես ներկայացվել են, ես կարող եմ թվային ցուցանիշներ ասեմ ոչ միայն մեր կազմակերպության կողմից, ընդհանրապես այդ մասնակցայնության աստիճանը, հասարակության ներգրավվածությունը որոշումների կայացման գործընթացում բավականին ցածր է, շատ հաճախ գրում է նաև ձևական բնույթ։ Այսպես ասեմ, որ օրինագծերի, օրենքների նախագծերը, որոնք դրվում են հանրային քննարկման և կարծիքներ են հավաքագրում, դրանց ընդամենը նախ 15-20%-ն է դրական կարծիքի արժանանում, դրանք հստակ կան Իդրաֆտ համակարգում և ոչ միայն այլ հանրային քննարկման այլ ձևաչափերում, և դրանց ընդամենը չնչին հատվածն է հաշվի առնվում օրենքի նախագծերի քննարկման փուլում։ Տեսեք, ես օրինակ բերեմ, այ շատ հաճախ քննարկվում է եւ երեկել ազգային ժողովի արտահերտ նիստում ապօրինի ցակում ունեցող գույքի բռնագանձման մասին օրենքը, որը եւ դատա իրավական եւ հակակոռուպցիոն քաղաքականության կարեւորագույն բաղադրիչ պետք է հանդիսանա։ Նախագծի քննարկման փուլում դեռևս բազմաթիվ առաջարկներ են ներկայացվել, ընդ որում կոնցեպտուալ, որոնք կլուծեին եւ այսօրվա հետ կապված խնդիրը, եթե տեղյակ եք սահմանադրական դատարանում վիճարկվում է, որևէ առաջարկ հաշվի չի առնվել, ոչ միայն մեր կազմակերպության կողմից, այլ նաեւ գործընկեր կազմակերպությունների, իրավաբանների, իրավաբանական հանրույթի, ակադեմիական հանրույթի որևէ առաջարկ հաշվի չի առնվում։ Խորքային վերլուծություններ չեն կատարվում օրենսդրություն մշակելիս, ինչը հանգեցնում է նմանատիպ խնդիրների։ Հասկանում եք, պետք է ընկալել այդ ինստիտուտների ներդրման նպատակը եւ բովանդակությունը։ Օրինակ, տեսեք, դատական համակարգում անդադ խոսում է կոռումպացված չէ դատավորների որոշակի քանակի մասին, որոնք հեղինակազրկում են դատական համակարգը եւ այլն, բայց կոնկրետ քայլեր այդ կոռումպացված, նույնիսկ այսպես տեղեկատվություն կա, որ այդ ցանկը հստակ ունեն արդարադատության ոլորտի պատասխանատուները եւ այլն, բայց կոնկրետ կարգապահական վարույթներ հենց այդ դատավորների նկատմամբ չի իրականացվում։ Հակառակը մենք տեսնում ենք կարգապահական վարույթներ այն դատավորների նկատմամբ, ովքեր փորձում են ինքնույնություն դրսևորել։ Դուք խոսեցիք ապօրինի գույքի հետ բռնագանձման օրենքի քննարկման մասին, նախագիծը քննարկվում էր արտահերթ նիստում, սովորաբար կառավարությունը, երբ արտահերթ նիստում նախագիծ է ներկայացնում, ներկայացնում են նաև 24 ժամյա ռեժիմով քննարկելու, առաջին երկու ընթերցումը 24 ժամյա ռեժիմով անցկացնելու տարբերակը, այս անգամ դա չկար։ Դուք ունեք այսպես ինչ-որ կարծիք, ինչու է, ասենք, բերվում արտահերթ նիստով, տպավորություն է, որ հապշտապ ինչ-որ բան անելու կարիք կա, բայց առանց 24 ժամյա ռեժիմի, թողնելով հաջորդ հերթական նիստերի ընթացքում երկրորդ ընթերցումը։ Նախ այսօր արդեն մայիս ամիսն է, մայիս ամիսը ավարտվում է։ Նախագիծը օրենքի այդ փոփոխությունների շրջանառության մեջ դրվել էր նախորդ տարվա, եթե չեմ սխալվում, նոյեմբեր ամսին։ Այսինքն 5 ամիս անցել է, եթե այդ օրենքի փոփոխության հրատապությունը հաշվի առնենք, այդ նախագիծը արդեն վաղուց պետք է ընդունված լիներ։ Հիմա ինչ խնդիրներ կան այդ օրենքի հետ կապված։ Մանրամասն իհարկե մեր կայքում տեղադրված է, մենք ինչ խնդիր կոնցեպտուալ ընդ որում հայեցակարգային, ոչ թե տեխնիկական չափազանց շատ են, ընդ որում մատնանշվել են նաև այն խնդիրները, որոնի փորձից վերցվել է Հայաստանի փորձը, մասնավորապես Բուլղարիայի փորձը, որի հետ կապված եվրոպական դատարանը ունի բազմաթիվ որոշումներ կայացված անհաջող փորձի հետ կապված։ Ես անկեղծ ասած չեմ ուզում հիմա քննարկեմ, թե ինչն է պատճառը, որ այդ կարծիքները եւ դիրքորոշումները հաշվի չեն առնվում։ Չգիտեմ, ինչն են դիտարկում մեր ват, եթե չի ընդունվում, պետք է գոնե պատճառաբանեն, չէ՞, ինչն է պատճառը, որ ստացվում համագործակցությունը օրենսդրական դաշտում իշխանության կառավարության հետ։ Տեսեք, այն բոլոր ռազմավարությունները, որոնք ներդրվել են եւ քննարկվել են, բոլորի հետ կապված կան առաջարկներ, ներկայացվել են առաջարկներ, քննարկումներ, եզակի դեպքեր են, որոնք ընդունվել են, այսպես շատ եզակի, եւ սա օրինաչափություն կա, թե որ դեպքերն են, որ ընդունվում են, ինչ որ ընդհանրություն դուրս բերվում է։ Սովորաբար, տեսեք, սովորաբար նախագիծը ինչպես ներկայացվում է, նույն տարբերակով ընդունվում է, նույն տարբերակով, եւ սա իհարկե մտահոգիչ է, նաև մտահոգիչ է, գիտեք ինչ հանգամանք, որ խորհրդանում ընդունված օրինագծերի 98%-ի հեղինակը կառավարությունն է։
Սա վտանգավոր երևույթ է պարլամենտի եւ այնպես է բոլոր երկրներում, ոչ, միայն այդպես չի, Հայաստանում չի, ասելով չի իհարկե, խորհրդարանական հատկապես կառավարման համակարգի երկրների պարագայում ես կարող եմ ցուցանիշներ ուղղակի ասել։ Գերմանիայում դա 75-25% հարաբերակցություն է, ընդհանրապես եւ կարեւորագույն խնդիրը ռազմավարությունները, այսպես կոչված, ընդունվում են կառավարության կողմից։ Ռազմավարությունները պետք է ընդունվում են խորհրդարանի կողմից, որից բխող այլ իրավական ակտերը նոր ըստ անհրաժեշտության նաև եւ խորհրդարանի եւ կառավարության կողմից։ Այսինքն այդ ռազմավարությունները, եթե մենք փաստացի վերցնենք, գտնվում են խորհրդարանական վերահսկողությունից դուրս։ Ես ուզում եմ նորից խոսել ապօրինի ցանկում ունեցող գույքի բռնագանձման մասին, այս օրենքի փոփոխությունը ձեր կարծիքով չկա տպավորություն, որ իշխանությունը չի շտապում այդ օրենքը կիրառելու ուղղությամբ։ Ասենք, ասում եք 5 ամիս առաջ դեռ պետք էր ընդունվել, չի ընդունվել, հիմա ընդունվել է միայն առաջին ընթերցումը։ Եվ արդյոք ընդունվելուց հետո այն նաև մենք կտեսնենք դրա կիրառման դեպքեր ձեր կարծիքով։ Բավական է դրա այդ հարցի պատասխանի համար, բավական է ուսումնասիրել օրենքի այս փոփոխության նախագծի հիմնավորում։ Հիմնավորման մեջ օրինակ մի շատ կարևոր փոփոխություն կա, որը հայեցակարգային առումով օրենքի որոշակի այդ սկզբունքից չասեմ շեղում է, բայց որոշակի հետնահանջ է։ Այ օպերատիվությունը ապօրինի ցակում ունեցող գույքի բռնագանձման ինստիտուտի կիրառման կարևորագույն երաշխիքներից մեկն է։ Հիմա 2 տարվա փոխարեն նախատեսվում է 3 տարվա ուսումնասիրություն։ Հիմնավորումը տրված է, որ փորձաքննություններն են պատճառը, երկրորդ այլ երկրների հարցումների պատասխանների ստացման ձգձգումները, որոշ պարագաներում բնականաբար պատասխանների բացակայությունը եւ այլն։ Ասեք, փորձաքննությունների ինստիտուտը, նախ ինչի համար գույքի բռնագանձման ինստիտուտը ներդրվեց հենց այս ճանապարով, որտեղ քրեա իրավական ճանապարհն էլ կա գույքի բռնագանձման, այս տպավորություն չստեղծվի, որ սա ինչ-որ այլ մեխանիզմներ չկա։ Պաճառաբանությունը այն էր, որ քրեական գործերով նախ բնականաբար անձի նկատմամբ է հետապնդումը եւ երկրորդ ժամկետները քրեական գործերի երկար են տևում, ինչդեռ գույքի բռնագանձման հետ կապված այդ խնդիրը պետքա օպերատիվ լինի։ Հիմա փոխանակ փորձաքննությունների ինստիտուտի հետ կապված այդ խնդիրը հարթելուն, չէ՞, որովհետև պատկերացրեք այդ գույքի բռնագանձման ինստիտուտի մասին քանի տարի է խոսում։ 3-4 տարի։ Այո։ Հնարավոր է այդ փորձաքննությունների հետ կապված խնդիրը կարգավորել։ Օրինակ, դատավորների աշխատավարձը այդպես կտրուկ բարձրացնելուն փոխարեն, նաև զուգահեռ լավ համաչափորեն բարձրացնել փորձագետների աշխատավարձերը։ Ոլորտներ կա, որտեղ Հայաստանը ունի 2-3 փորձագետ։ Օրինակ, շինարարտեխնիկական փորձակնություններ Հայաստանում տևում են 2 տարի։ Նույնը վերաբերում է ապրանքագիտական փորձ։ Ինչ է անում պետությունը սրա հետ կապված։ Լավ, դատավորների թիվ ավելացնենք, աշխատավարձներ բարձրացնենք, եթե դատական համակարգը միայն դատավորները չեն։ Դատական համակարգ արդարադատություն ինքը ենթադրում է ուղեկցող ինստիտուտների կատարելագործում, զարգացում։ Եթե մենք այս գործընթացները չենք կանոնակարգում, բարձրացնենք, ուզում եք 5 միլիոն դրամ բարձրացնենք, արդարադատության վերջը, վերջնարդյունքը որպես քաղաքացու իրավունք։ Այն ամենը որտեղ է Երևանում։ Դուք այս օրենքի կիրառման հնարավորություն առաջիկայում մոտ ապագայում կարծում եք իսկապես իշխանությունը ուզում է կիրառել այս օրենքը։ Ուզում է կիրառել թե ոչ, ես հստակ չեմ կարող ասել, բայց կարող եմ ասել, որ օրենքում կան բավականին լուրջ խնդիրներ, որոնք Հայաստանին լուրջ նյութական խնդիրների առաջ են կանգնեցնելու նաև եվրոպական դատարանի որոշումների հետ կապված։ Դրա համար իմ պետք չի իմ խոսքերի վրա հիմնվել եւ այլն։ Ինչ նկատի ունեք, այս օրենքը ենթադրում է բռնագանձում պետ բյուջե, բավականին մեծ գումարներ, 60 միլիարդ դրամի կարգի, եթե նաեւ իրավաբանական անձանց ինչ-որ լրացնեն։ Այդ դեպքում, այո, իսկ դուք ինչ նկատի ունեք, որ ասում եք Եվրոպայում Հայաստանի համար մեծ վնասներ։ Տեսեք, նախ օրենքը պարունակում է դրույթներ, որոնք խիստ վիճարկել են։ Ես չեմ ասում հակասահմանադրական, որովհետև այդ խնդիրը կքննարկվի սահմանադրական դատանում, իր վերջնական որոշումը կստանա։ Պարզ է, չէ՞, որ այդ քաղաքացիները ում նկատմամբ կկայացվեն որոշումներ, բողոքարկելու են հարցերը, գործերը նաև եվրոպական դատարան։ Հիմա կան դրա հետ կապված հստակ վերլուծություններ։ Մենք ունենք գնահատական տրված թե եվրոպական դատան, օրինակ Բուլղարիայի գործով ինչպիսի որոշումներ ունի, հստակ կայացված նույն իրավիճակները, ինչ որ նկարագրում է Հայաստանի օրենքը։ Մեր առաջարկները եղել էին դրա հետ կապված, որ եկեք այս փոփոխություններ արեք այդ դրույթներում, որովհետև նմանատիպ խնդիրներ չլինեն։
Լսեք, փաստաբանները բավականին լուրջ գումարներ են ստանում այդ գործերով։ Եվ երկրորդ, բնականաբար, այլ ծախսեր էլ կան, որոնք քաղաքացիները կարող են ովքեր անցնում են գույքի բռնագանձման գործերը, որովհետև ապացուցման բեռը դրված է իրենց վրա, իրենք կարող են գործողություններ անել, որոնք նյութական ծախս են ենթադրում, եւ փաստաբանները նաեւ տոկոսային հարաբերակցությամբ են այստեղ իրենց գումարները վաստակում, հա, այսինքն ոչ թե ֆիքսված նաեւ, այլ օրինակ եթե բռնագանձվող գումարի չափը 1 միլիարդ դրամ է, կարող է 30%-ը փաստաբանից նա։ Հիմա եթե գնաց գործը դատարան, եվրոպական դատարան, կամ մեր դատական համակարգումներ պետական, եւ կայացվեց որոշում, այդ նյութական ծախսերի ռիսկերը հաշվի առնել են թե չէ։ Այսինքն այդքան էլ հեշտ չի լինելու, հա, այդ գումարների վերադարձը։ Գիտեք, ես մեծ ցանկություն, մեկ անգամյա գործողություն չի, որ ինչ որ մի բան անեն ու ավարտվի, այդպես չի, հա։ Մեկ տպավորություն եմ ստացել, որ եթե քննադատում ես ինչ որ բան գործող իշխանությունների, տպավորությունը թե դու չես ուզում, որ սա այդ ինստիտուտը կայանա կամ այդ ինստիտուտը գործի, չգիտեմ, այդ տպավորությունը իրանց մոտ որտեղից է եկել, ընդ որում կապում են, որ դու համագործակցում ես։ Ինչո՞ւ ես զգացել, որ այդպիսի տպավորություն ունեն, արտահայտվել են դրանք։ Այո, արտահայտություններ կան, արտահայտվելու եւս դրվագներ կան։ Մեկ շատ կարճ նախադասությամբ նշում եմ, սպասեք, տեսնեք արդյունքները։ Խնդիր չկա, մեր արդյունքները տեսնելու են, որ ասումա առաջին ցանկացողները մենք ենք իհարկե, որպեսզի այն խնդիրները, որոնք եղել են տարիներ շարունակ, լինեն։ Եվ երկրորդ կարևորագույն խնդիրը, հա, օրենքը չպետք է խտրական կիրառվի։ Դուք տեսնում եք, որ պարբերաբար հրապարակում են անձանց անուններ, որոնք անցնում են այս գործերով։ Դե ասացին, որ նաև ուսումնասիրություններ են արվում, դեռ 300 ուսումնասիրություն դեռ կատարվում է, պետք է հրապարակումները վերաբերում են բոլոր նախկին պաշտոնյաներին։ Որևէ գործող պաշտոնյայի հետ կապված անուն ամեն դեպքում չի տրվել։ Խտրական մոտեցումը պայմանավորված է նաև ժամկետներով։ Ընդհանրում եք, որ կան նաև գործող պաշտոնյաներ, որտեղ դե իրենք ասում են, դե իրենք ասում են։ Նույնիսկ նախկինների անունները այդպես ճշգրտորեն չեն տրվում, հստակ չեն տրվում։ Մի քանի անձանց, եթե նկատել եք, տրվել են։ Իրենք ամբիոնից չհնչեցվեց։ Այո, ամբիոնից չհնչեցվեց, բայց ամեն դեպքում գործող պաշտոնյաների անուններ չեն հնչեցվել, եւ մի շատ կարևորագույն հանգամանք, այս օրենքը չպետք է վերաբերի միայն պաշտոնյաներին։ Այն մասնավորեցման գործընթացները, որոնք Հայաստանում տեղ են ունեցել, չեն առնչվում միայն պաշտոնյաների։ Առնչվում են նաև տնտեսվարող սուբյեկտների, հիմա ընդունված չի, այսպես ասել, օլիգարխների։ Դուք առաջարկել էիք, որ այո, մենք առաջարկել էինք, եւ առաջարկել էինք, որ դատախազությունը իրավասու չէ ընդհանրապես ուսումնասիրություններ իրականացնել, որովհետեւ իր համանդրական լիազորություններից չի բխում։ Դատախազության լիազորությունները հստակ նախատեսված են համանդրությամբ, եւ այդ դա վիճարկվում է հիմա համանդրական դատարանում։ Բայց օրինակ երեք դատախազի տեղակալը ասում էր, որ նաև մեր դատախազության ջանքերի շնորհիվ էր, որ օրինակ ԱՄՆ-ում բացահայտվեց կամ չգիտեմ ինչ որ աշխատանքներ են տարվում Գագիկ Խաչատրյանի առանձնատան ուղղությամբ։ Կներեք, ես իրավաբանական կողմի մասին եմ խոսում։ Ջանքերը մի բան է, եթե բայց չունես դու այդ լիազորությունը։ Տեսեք, ինչն է խնդիրը։ Մի այսպես որպեսի չբարձրաձայնեմ, տվյալ ուրեմն պաշտոնյայի գույքի բռնագանձումը իրականացում են հիմքով, որ ինքը մասնավոր մեկ այլ անձի հետ կապված ունեցել է խնդիր, եւ նրա գույքը ստեյության, այսպես ասած, հապշտակել է, որ հետ կապված կա քրեական գործ։ Հիմա հարցը առաջանում։ Պետությունը, դատախազությունը որպես պետական շահերի պաշտպանություն իրականացնող մարմին, որն է նրա խնդիրը այստեղ։ Ով պետք է զբաղվեր այդ։ Դա պետք է զբաղվեր մարմին, որը ըստ էության նման լիազորություն կընձեռներ նոր օրենքով։ Այսինքն այդպիսի մարմին ոնց որ կարող էինք ունենալ։ Օրինակ հակակոռուպցիոն կոմիտեն կարող էր լինել որպես այդպիսի մարմին։ Հիմա ես խնդիրը չեմ հասկանում։ Եթե օրենսդրությունը սահմանադրության մակարդակով արգելում է ուղղակի, ընդ որում բավականին երկար պայքար է գնացել 90-ականների վերջերից սկսած 2000-ական, որ դատախազության լիազորությունները այս առումով հստակեցվեն։ Պետական շահերը հստակ նախատեսված են ինչա պետական շահը։ Այսինքն նախատեսվում է ստեղծել մի գործընթաց, որի հիմքում սահմանադրության խախտում կա, հա՞։ Ես ուրիշ կերպ չեմ կարող արտահայտվել, հենց օրենքի, մայր օրենքի, ոչ թե այս երեք քննարկված մայր օրենքի քննարկման փուլում մենք այս հարցերը բարձրաձայնել ենք, որ հնարավոր չի կապել նաև ամբողջությամբ քրեական գործերի հետ այս գործընթացը։ Մի հիմքն է ընդամենը, որ օպերատիվ հետախուզական գործունեության հետ կապված։ Տեսեք,
Օրինակ, պատկերացրեք գույքը բռնագանձվում է եւ այդ անձը քրեական գործով հիմքը նայա, չէ՞, եղել, քրեական գործով արդարացվում է։ Եթե դու կապում ես քրեական գործի հետ, որով ապացույցների բազայի հիման վրա նա արդեն արդարացվում է, խնդիր է առաջանում։ Այսինքն կարա անձը հետ պահանջի իր գույքը, ասի դե եթե քրեական գործով չհիմնավորվեց, որ իմ գույքը ապօրինի է, դուք ո՞նց եք այն մյուս ճանապարհով բռնագանձում։ Դուք ասացիք, որ իշխանությունը, երբ որ դուք ինչ-որ առաջարկներ եք ներկայացնում, հորդորում է ձեզ սպասել եւ տեսնել արդյունքը։ Ձեր կարծիքով, որքան պետք է սպասել, ինչ-որ արդյունք բարեփոխումների ուղղությամբ արված տեսնելու համար։ Այդ արդյունքները շատ նկատելի պետք է լինեն ընդամենը 2-3 տարվա կտրվածքով։ Օրինակ, դատական համակարգում այդ բարեփոխումները, այն ինչի մասին մենք խոսեցինք, փորձագիտական հիմնարկների բարեփոխումներ, քրեական գործերով ժանկետների հետաձգում, ողջամիտ քննության ժանկետների վիճակի բարելավում եւ այլն, այդ հարցերը պետք է կարգավորված լինեին։ Չեմ ասում միանգամից, բայց պետք է կարգավորված լինեին։ Օրինակ, տեսեք, մահվան ելքով պատահարների դեպքում Հայաստանը տարեստարի աճ է գրանցում։ Տեղեկ եք երևի։ Հիմա հարցը առաջանում, ի՞նչ է կատարում սրա համար։ Արդյոք ճանապարհային ոստիկանությունը անվանափոխելով բարեկային ծառայությունը հարցը լուծվեց։ Բարեփոխումները պետք է հստակ ունենան արդյունք, չէ՞, արդյունքով մենք պետք է գնահատենք, թե չէ, ասենք, այո, որոշակի ոլորտներում պետք է արվեր, այսինքն, գուցե ծախսերը այսպես ավելի քիչ ծախս է պահանջվում, իսկ շատ ավելի արմատական փոփոխությունների համար շատ ավելի մեծ ծախսեր են լինելու։ Հայաստանը այն աջակցությունը, ինչ որ ստացել է նաև այլ պետությունների եւ կազմակերպություններից այս բարեփոխումները արդյունավետ իրականացնելու համար, նրանք համենայն դեպս բավարարային, որպեսզի այս խնդիրները լուծվեն։ Նկատի ունեք վերջին 4 տարում, թե ավելի ընդհանրապես։ Խնդիրը միայն վերջին 4 տարվան չի վերաբերում։ Ողջամիտ քննության ժամկետների հետ կապված Հայաստանը խնդրեմ ունի նաև փորձակնությունների հետ կապված դեռ վաղուց։ Քրեական գործերով նշանակում են փորձակնություններ, գործը մեռած վիճակում մնում է 2-3 տարի, մինչև փորձագետի եզրակացությունը գալիս։ Հիմա տեսեք, ամենակարևորագույն, ես չառանձնացնեմ մյուսներից, բայց դժվար է չառանձնացնել, հա։ Հյուսիս հարավ մայրուղու շինարարության հետ կապված, չէ՞, այն չարաշահումների հետ կապված քրեական գործը, որը հարուցվել է, եթե չեմ սխալվում, 3 տարի առաջ, մինչև այսօր չունենք որևէ։ Եվ այդպես բազմաթիվ գործեր, որոնք հարուցվել են։ Մենք մենակ հարուցումների մասին ենք լսում։ Մի հարուցման դեպքով էլ կարող եմ ասել մեր հաղորդման հիման վրա, Ֆիրդուսի թաղամասում կառուցապատման ծրագրերով, չարաշահման հետ կապված խնդիրներով։ Գնացինք մինչև վերաքննիչ դատարան, վերաքննիչ քրեական դատարան, որովհետև իրավապահ առաջի օղակն նախաքննության մարմին, դատախազություն, առաջին ացյանի դատարան, որևէ արձագանք չստացա, վերաքննիչ դատարանի որոշման հիման վրա քրեական գործ արուցվեց եւ որևէ արդյունք չկա դեռևս։ Կասեք, ինչու է սա պատահումը, էլի ծանրաբեռնվածությունն է, թե արդեն ուրիշ պատճառներ էլ կա։ Ոչ միայն ծանրաբեռնվածությունը, այլ նաեւ պրոֆեսիոնալիզմի հետ կապված խնդիրը։ Ես 1-2 գործով կարող եմ ասել, օրինակ, տեսեք, դատական օրենսգրքում կատարվեց փոփոխություն, տարիքային շեմը դատավորների իջեցվեց 28-ից 25։ Մի քանի գործերի մոնիտորինգ ուղղակի ցույց է տալիս, որ դատավորի տարիքի հետ կապված իր փորձը էապես նպաստում է դատական որոշումների կայացմանը։ Նայեք, այն որոշումները, որոնք մենք մոնիտորինգի ենք ենթարկել, տեսեք, շատ բարձր մասնագիտական որակներով, օրինակ, ներողություն, բայց դա հնարավորություններ տալիս մեծացնել դատավորների թիվը։ Այսինքն մենք չունենք տարիքով մասնագետներ, որոնց հաշվում կարելի է։ Ամեն դեպքում ես հիշում եմ խորհրդարանում, երբ որ ներկայացվում էր այդ փոփոխությունը, դա էր։ Դա հիմնավոր չէ, որովհետև նորից եմ ասում, այնպես չի, որ 25 տարեկանի չեսնելով դատավորների թիվը, այդպես դատավորների թիվը ինչքան է, գիտեք։ 300, եթե չեմ սխալվում, մոտ մինչև 400 դատավոր է Հայաստանում, ի՞նչ, այսինքն մենք չունենք այդքան իրավաբան ենք կրթություն ենք տվել։ Պայմանները գրավիչ չեն, հնարավորությունները մեծ չեն գալիս։ Այո, պայմանները պայմանները գրավիչ չեն, գիտեք ինչ պատճառով։ Առաջին հերթին ես իհարկե մենք այս խնդրին, ես ինքս աշխատել եմ իրավապահ համակարգում երկար տարիներ։ Առաջին պայմանը դա գերծանրաբեռնվածությունն է։ Դուք ինչքան ուզում եք աշխատավարձ բարձր ստացեք, ֆիզիկապես մարդը հնարավորություն չունի դատավորը 300 վարույթ իրականացնել։ Լավ, դատավորի թիվ ավելացրեք։ Լավ, թիվը, հետո նաև պրոֆեսիոնալիզմը, ուրիշ։ Պրոֆեսիոնալիզմը եւ օրենսդրության բարեփոխումները, որոնք հնարավորություն պետք է տան արեստականորեն այդ
գործերի քանակը նվազեցնել։ Լավ, իրատեսական լուծումներ ինչից են կախված, այդ իրատեսորեն մենք ունենք լուծելու հնարավորություն, դա կամքն է, դա ֆինանսական հնարավորություն է, այդտեղ գուցե ժամանակ է պետք, բայց ոնց որ թե այս խնդիրները նոր չեն։ Խնդիրները նոր չեն, բնականաբար, բայց այդտեղ ամբողջ կարևորագույն խնդիրը կամքից բացի այդ բոլոր ֆակտորները դուք նշեցիք, նաև մեծ ամտությունը պետք է վերջդրվի դրան եւ օրինակ այն մեր առաջարկները, որոնք մեծ ամտությունի իշխանության դե այն մարմինների, որոնք զբաղվում են օրենսդրության բարեփոխումներով ամենայն դեպս, ես չեմ կարծում, որ մեր առաջարկները, որոնք ներկայացրել ենք, ընդունելու պարագայում ֆինանսական ծախսեր են ենթադրելու։ Հակառակը, այսինքն մենք տեսնում ենք, չէ՞, երեք օրենքում փոփոխություն կատարվեց, այսինքն ճիշտ չէին հաշվարկել, հələ մինչև հիմա որևէ որոշում արկա չի, բայց մտան փոփոխություն կատարեցին օրենքում։ Այդ երկխոսությունը ըստ էության շատ հաճախ ձևական բնույթ է գրում, հասկանում եք, այսինքն ռուսերեն մի շատ լավ բառ կա, պակազուխա, իբր համագործակցություն կա։ Սահմանադրական բարեփոխումների գործընթացը է սկսվել, խորհուրդը աշխատում է, եւ կարելի ակնկալել, որ նաեւ վեթինգն է այս սահմանադրական փոփոխությունների արդյունքում իրականություն դառնալու։ Դուք ունեք ինչ-որ ինֆորմացիա այս մասին, լինելու է վեթինգ, չի լինելու ըստ սահմանադրական փոփոխությունների։ Նախ վեթինգի հետ կապված այդ հասկացությունը այնքան քննարկվեց, արդեն արժե զրկվեց այդ ինստիտուտը ընդհանրապես, եւ տպավորություն կար, որ իրավական մեխանիզմները ընդհանրապես բացակայում են Հայաստանում եւ չեն էլ եղել օրենսդրությամբ այդ վեթինգի։ Վեթինգը Իրանից ինչա ներկայացնում։ Ըստ էության դատավորի որոշակի չափանիշներով համապատասխանության ստուգում, ճիշտ է։ Մասնագիտական, բարևարքության, որոշակի այլ չափանիշներով ստուգում, որից ելնելով որոշում ես դու այդ մարդը համապատասխանում է դատական համակարգին ներկայացվող պահանջներին, թե ոչ։ Գույքային վեթինգի հետ կապված խնդիր, օրենսդրական լուծում վաղուց է տրված Հայաստանում։ Մինչև 18 թվականն էլ է եղել։ Մասնագիտական ստուգման հետ կապված այդ վերապատրաստումներով եւ այլն եւ այլն վաղուց է տրված։ Ինչու՞ սա դարձավ։ Քրեայիրավական կարգավորումները, որոնցով կարելի է դատավորներին ակնհայտ անարդար դատական ակտ կայացնելու համար ենթարկել պատասխանատվության, որից մենք գործեր չունենք։ Միայն վերջին մեկ դատավորի հետ կապված, չէ, որին կալանավորեցին։ Այո, այդ հոդվածը կիրառվեց։ Հիմա այս պարագայում հարց է առաջանում, մանավանդ որ եթե նկատում եք, շատ կոպիտ նշում են, որ այն դատավորները, որոնք կոռումպացված են եւ այլն եւ այլն, լուրջ MC խախտումներ թույլ տվել են, որոնցով հանցագազմի տարել են պարունակում բաուր արդյունքը։ Ցանկության պարագայում գործիքակազմի կիրառումը վեթինգի մասին խոսակցությունը այսպես մոդայիկ դարձավ։ Մոդայիկ դարձավ այն պատճառով, որովհետեւ ըստ էության չեն ուզում անել վեթինգ։ Եթե փորձենք այսպես ասել, վեթինգ բառը կիրառեն, չեն ուզում իրանք այդ, եթե դատավորը ըստ էության հարմարեցվում է իրենց պահանջներին, սահմանադրական փոփոխություններն էլ ինչ որ կերպ դրան, ես չեմ կարծում, որ սահմանադրական փոփոխություններ են պետք դատական համակարգը բարելավելու առումով, հա։ Ես նորից կրկնեմ, կարգապահական վարույթների մասին շատ են խոսվում, բայց այն դատավորները, որոնք կայացնում են իշխանությանը հարմար որոշումներ, որով է կարգապահական գործընթացներով չեն անցնում։ Պարոն Մարտիրոսյան, 3 տարի առաջ այսօրը դատավորների դատական համակարգը բարեփոխելու համար վարչապետը կոչ էր անում գնալ եւ շրջափակել դատարանների շենքերը։ Սա ինչ որ կերպ ազդեցություն ունեցավ դատական համակարգի գործունեության վրա, վարկանիշի վրա, ինչ որ կերպ նպաստեց, որ բարեփոխվի դատական համակարգը։ Գուցե եւ հակառակը, ինչ դերակատարում ունեցավ։ Բարեփոխումների եւ դատական համակարգի անկախության նկատմամբ վերաբերմունքը, չէ, ինչով է դրսևորվում։ Առաջին պիտի լինի քաղաքական կամք 1, երկրորդ քաղաքական կամքի դրսևորումը։ Տեսեք, քաղաքական կամք 1, երկրորդ դատավորը ինքը պետք է ուզենա, որ լինի անկախ։ Ես դες վստահեցնում եմ, որ Հայաստանում դատական համակարգում այո կան թիվը հիմա չեմ կարող ասել, բայց բարձր մասնագիտական եւ նաեւ դատավորի արժեքներին համապատասխանող մարդիկ, որոնց դատավարություններին որ հետեւեք, տեսնեք թե ինչպիսի պրոֆեսիոնալ մասնագիտական ձևով են իրականացնում, բայց
Այդ համակարգի անկախության նկատմամբ քաղաքական իշխանության վերաբերմունքը մենք տեսել ենք ուղղակի դժվար է մոռանալ ուղղակի այն ձայնագրությունները, որոնք հրապարակվեցին դատավորի հետ կապված կալանավորման որոշման հետ կապված բարձրագույն ուրեմն իշխանության ներկայացուցիչների մասնակցությամբ եւ սրանում ուղղակի ակնհայտ է, թե ինչ վերաբերմունք ունեն դատական համակարգի նկատմամբ, որում նորից եմ ասում, վերանանք անձերից, հա։ Իսկ 3 տարի առաջ նկատմամբ է, ով է ուզում խոսել դրա հետևանքները։ Ակցիան հստակ դատական համակարգի անկախության դեմ ուղված քայլ է։ Եթե դու որևէ գործընթացի դեմ կիրառում ես հակաիրավական գործընթացով, մեխանիզմներով փորձում ես ինչ որ դա ինչ որ պահի շուռ գալու քո դեմ։ Եվ քանի որ խոսեցին քաղաքական ազդեցության մասին, այս օրերին ընդդիմությունը հանրահավաքներ է անում եւ Ֆրանսիայի հրապարակում կա ամոթի պատ։ 2 օր առաջ այդ պատի վրա հայտնվել էին ոստիկանները, որոնք բռնի ուժ էին կիրառում ցուցարարների նկատմամբ, 3 արդեն հայտարարվեց, որ այդ պատի վրա կհայտնվեն դատավորների նկարներ, այն դատավորների, որոնք կալանքի են տանում ցուցարարներին։ Սա կարող է ինչ որ կերպ ազդեցություն ունենալ դատավորների վարքագծի որոշումների վճռների վրա։ Այս ամոթի պատին հայտնվելու հնարավորությունը։ Դա քաղաքական ակցիա է ըստ էության, բայց երեկ ես ուղղակի նայեցի մի դրվագ, երբ որ ոստիկանության բերմանը ենթարկվել 15 տարեկան անչափահաս տղա, անազգանու Ալեքսանդր Խաչատրյան, ընդ որում ես հետո հիշեցի, վերհիշեցի նրա եւ ընտանիքի հետ կապված խնդիրին։ Նախքին դատախազի որդի է եւ շատ լավ ընտանիքի տղա, բնականաբար այստեղ բացառենք ինչպես է տեղի ունեցել, ինչ է եղել։ Դա միտումնավոր է արվել։ Չեմ կարծում միտումնավոր, ես դեպքն եմ արձանագրում։ Թվում է թե դատաիրավական բարեփոխումները, որոնք վերաբերում են նաեւ ոստիկանության համակարգի բարեփոխումներին, պետքա փոխի ոստիկանության գործելաոճը, հա։ Ես նորից եմ կրկնում, չեմ ուզում արձանագրել, թե տարբեր դրվագներով ինչպիսի ծեսկրտուկներ են տեղի ունենում։ Իհարկե անհամաչափ ուժի կիրառման մասին ուղղակի բաց հայտ է դա, որովհետև նկարահանումը բոլորս տեսնում ենք։ Բայց անչափահասի նկատմամբ նմանատիպ մոտեցում ոստիկանության բաժանմունքում 3 ոստիկանով ծեցի ենթարկել, հայոյել եւ խախտել իրավունքները, ասինքն հնարավորություն չտալ ծնողին տեղեկացնելու եւ այլ։ Սա մի բանի մասին է վկայում, որ նախ ոստիկանը չգիտի, որ այդ անձը անչափահասի իրավունքներից է օգտվում, մեկ, եւ երկրորդ արհամարհած ունի օրենքը, որը բնականաբար պետք է կիրառվի նաեւ անչափահասի նկատմամբ։ Չասեցիք ամոթի պատի եւ դրա ազդեցության, հնարավոր ազդեցության վրա, իրավապահ մարմինների գործունեության վրա։ Եթե առաջնորդենք այդ դրվագով, ամոթի պատը երևի Հայաստանում չի հերիքի, ինչքան երկար գծկվի, հորիզոնական եւ ուղղահայաց։ Գիտեք, դատական համակարգը բացառություն չի այն պետական կառավարման ապարատից, որը ունեցել ենք եւ ունենք։ Եթե ամոթի պատ են նկարում, ուրեմն պետքա բարի լինենք, նկարել են բոլոր անձանց, փակցնել են բոլոր անձանց պատկերները, որոնք հանգեցրել են այն իրավիճակին, որը առկա է ներկայումս Հայաստանում։ Չի բավականացնի, պատը չի բավականացնի, պարոն Մարտիրոսյան։ Շնորհակալ եմ։ Լայնքով երկարությամբ շնորհակալ եմ պարոն Մարտիրոսյան հարցազրույցի համար։ Հիշեցնեմ, որ իմ զրուցակիցը Transparency International հակակորպցիան կենտրոնի իրավական հարցերով փորձագետ Հայկ Մարտիրոսյանն էր։ Շնորհակալություն։